Յուրաքանչյուր տարի թեժանում են հաջորդ տարվա պետական բյուջեի քննարկումները, երբ խոսքը վերաբերում է տնտեսության զարգացմանը, հարկային քաղաքականությանը։ Ստվերը կրճատվում է, բայց ինչպես ամեն տարի, այս անգամ էլ պատասխանատուները հայտարարում են, որ դեռ չի ստացվում հասնել երանելի արդյունքին։ Մենք պետք է գնանք դրան, որ կոնկրետ հասցեական առումով այդ գնահատականները տալուց հետո հնարավոր լինի նաև դա վերել հարկման դաշտ։ Հարկային ոլորտում մի շարք խնդիրներ մտահոգում է նախկին վարչապետ հանրապետական խմբակցության անդամ Խոսրով Հարությունյանին։ Վերջինս վրդովեց Արմեն Ալավերդյանի այն դիտարկումից, թե օրենսդիրն է հաստատում բյուջեն տնտեսական քաղաքականություն ուղղորդող օրենքներ ընդունում։ Դուք քաղաքական որոշումը նախապատրաստող եք։ Խոսքը գնումա ձեր առաջարկությունների մասին, որոնք իմ կարող են դառնալ իմ քաղաքական որոշում կայացնելու մասին։ Իդեպ տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Վարդան Այվազյանը նույնպես արձագանքեց Ալավերդյանի դիտարկմանը, թե օրենքներն են վատը, էլի մենք մեղավոր դուրս եկանք։ Իսկ վերջինիս իդեպ մտահոգում են ոչ թե հաջորդ տարվա ծախսերը, այլ այն հարցը, թե 2014-ին տնտեսությունը որքանով է պատրաստ լինելու ապահովել պետական բյուջեի մուտքերը։ 80,000 ունենք, չէ՞, մենք տնտեսվարող, այս մասը մի քիչ ավելի շատ ծածենք։ Այսպես հաշվետվություն տվողները մոտ 80,000-ի ցանի քեզ 30,000-ը փեշքեշ ապահովում են 99%-ը առաջի 30,000-ը, այսինքն կոմբինացիաս տակի 50,000-ը ապահովում է պետական բյուջեից ընդամենը 1%-ը, դա կազմա 10 միլիարդ։ Երբ հարկային մարմինները փորձում են ամեն գնով ապահովել հարկային մուտքերը, ինչու չեն հարկվում կազինոներում շահումները, նման առաջարկ արեց դաշնակցական պատգամավոր Արծվիկ Մինասյանը։ Առաջարկում էր Թուրքը բարձրացնել, իսկ Թուրքի բարձրացումը, եթե մենք կանխատեսում ենք, որ բերելու է փակվելու առանձին կազինոների, այդ դեպքում հարց առաջանում մենաշնորհն ենք խրախուսում։ Միակամից աշխուժություն մտավ, ես հասկանում եմ, բայց քննարկենք հարցը շահումով խաղերի և խաղատների մասով, էլ ինտեղ, որ նայում ենք այդ հոդվածները եկամտային հարկով տրվող արտոնությունների մասով, անաշխատ եկամուտների հարկման համակարգն ենք, թողնի 5%, թողնի 10%, բայց քաղաքականությունը գնա հետևյալին. աշխատող մարդուն ավելի շատ չհարկենք, քան թե անաշխատ եկամուտ ունեցողը։ Ինչպես են հավաքագրվելու հարկերը, եւ վարչապետ Իգրան Սարգսյանը հայտարարում է, որ վարչարարությունը պետք է լինի 0%։ Պետ եկամուտների կոմիտեի փոխնախագահն ասաց, որ 0 վարչարարություն ասելով վարչապետը նկատի ունեցել, որ նոր վարչարարական գործիքներ Պեկին չեն տրամադրվելու։ Պեկում բյուջեն ռիսկային են համարում, քանի որ դեռ լուրջ մարտահրավերներ կան հենց հարկերի ճիշտ հավաքագրման առումով։ Հարկային արտոնությունները, որոնք տրվում են փոքր եւ միջին բիզնեսին, պարզվում է դուր չեն գալիս խոշորներին, անմիջապես փորձում են փոխել տնտեսվարողի կարգավիճակը։ Արմեն Ալավերդյանի կարծիքով յուրաքանչյուր վարկյան տնտեսվարողը պետք է զգա հարկային վարչարարության շունչը, դրա համար երկրորդ նախազգուշացումից հետո են միայն տուգանում։ Կարծում եմ, որ այդ արտոնությունների մասին կարող են խոսել, եթե շեմը այդքան բարձր չլիներ։ Այդ 58 միլիոնը այնպիսի մի թիվ է, որը տակ սիրով բիզնեսը մտնում է։ Իդեպ Արմեն Ալավերդյանը խորհրդարանում հայտարարեց նաև, որ ներդրումների աճի դեպքում հարկային հավաքագրման ավելի լայն հնարավորություն կլիներ, քան առանց ներդրումների աճի։ Պարզվում է, կառավարությունն էլ է փորձում պարզել, ինչու են պակասել ներդրումները, հատկապես որ ներդրումներն են նվազել։ Պատգամավորների նման հարցերին Պաշտոնյան պատասխանեց, որ ներքին ներդրումային դաշտի աշխուժացման խթանման քայլեր պետք է անել, ինչու չէ նաև ոչ ստանդարտ մեթոդներ կիրառել։ Կարնե Մանգասարյան, Վրամ Խանամիրյան, Երկիրն այսօր։